Շնորհակալ եմ, իմ էլ կազեր լավ ապրես։ Մի հատ եմ կարկտակայան էլ որ ես 4 քեղին եղի, չէ։ Օգնում են, մեր բերքը սաղ կարկտան։ Փաշինյանն է հարցրել։ Ամեն տարի քեղի անունից ամեն տարի տարին է 3-4 անգամ։ Այս երբ պատրաստ կլինի։ Պարոն վարչապետ, առաջին փուլը ավանդական փուլում են հանգիստ այս 4 բնակավայրի կազմակերպել, իսկ ներքին ցանցը արդեն մրցույթը հայտարարված է։ Հիմա մենք գազը տանում ենք մինչև ինչքան նկատի ունեմ մարդկանց համար ինչքան ծախս անում տակը որ անեն, որ Պարոն վարչապետ, նայած հեռավորությանը մոտ 100-ից 150 հազար դրամ, եթե վկայական բան ունենում են բնակարան։ 100-ից 100-ից 150 հազար դրամ։ Մոտ 14 կիլոմետր ներքին ցանց է, որ ցույց Կառնուտ, Կառնուտ, Հովիտ, Մուսայելյան ջրառատ։ Աստեղ ժողովուրդը ինչով են տաքացնում մինչև գազը։ Էլեկտրականությամբ կամ փագով։ Ինչով աթարոս։ Այսինքն երբ գազը տուն տներ կմտնի։ Գազը մենք մեր աշխատանքները կավարտենք տարեվերջին, կմնա տեղ Գազպրոմը ընդունի ցանցը ու սկսեն Դե գոնե մատակարարել։ ձմեռը կհասցնենք։ Մենք կհասցնենք, կմնա իրանց հետ միացնելու հարցը, որտեղ ասել որ գոնե հասցնենք։ Գյուղական Ջեռուցման սեզոնին գյուղական բնակավայրում հիմնականում փաստաթղթերի խնդիր են ունենում։ Տնների հա, սեփականաշնորհման վկայականներ չունեն։ Այսինքն Պիտի առաջին փաստաթուղթը սեփականության Դե բայց հիմա բայց մարդկանց ասենք Ասել որ եմ, զբաղվեն, ասել եմ։ թե չէ, հեսա կգա այդ ժամանակ, այդ Ասել էլ եմ, եկող բոլորը պրոբլեմ։ տեղյակ են, բոլորը տեղյակ են։ Իսկ ինչի է հետա կապված պրոբլեմը։ Այդ տարիներով պետք չի եկել, սարքել են այս սովետական միության տարիներից ու չեն էլ հետաքրքրվել։ Այս գյուղում մանկապարտեզ է։ Ունենք, ունենք, եկել, դուք եկել եք անցած։ Երկու անգամ եկել։ Հա, մի հատ շինարարական փուլում, մի հատ ավարտած։ Պարոն վարչապետ, այս գազատարը 4 գյուղի համար 1000-ից ավել տնտեսություն է, 4350 մարդու, որոնք գազ չեն ունեցել, գազ է գալիս։ Ես ճանապարհը, ես ճանապարհը։ Ճանապարհը ասել եմ։ Ժողովուրդ ջան, հերթով կսարքենք։ Այդ իրեք բաների, այդ իրեք հարցերի կոմբինացիան պետք է, այդ մեզ էլ լավ կօգնի։ Ճիշտն ասած, որ սենց դեպքերում էլ որ գալիս ենք, բարաթը կհանենք, կասենք ժողովուրդ ջան, էս է կասե, էս է կասե, էս է կասե, այս հարցերով զբաղվում ենք, այն մնացած հարցեր, սրանք լուծենք, Պարոն այն վարչապետ, մնացածը։ ուղղակի տարեկան ոնց որ մի 60-70 միլիոն ծախսում ենք այդ բարեկարգ վիճակի բերելու համար, ձյունը գալիս է, մյուս տարի նորից այդ 60-70-ը ընդունենք, որ չենք ծախսել։ Նորից սկսում։ Ինչքան ասֆալտ։ Հա։ Այդ որ Նոր եկա արածները։ Չէ, չէ, 30 տարվա ասֆալտ է։ Դե ժողովուրդ ջան, հերթով սարքենք, չեք կարող։ Իսկ կոմունիկացիաները Հերթով ամեն ինչ, վերջացնենք։ շատ լավ։ Շնորհակալ ենք, էլի։